Բարև ձեզ, սիրելի ազգակիցներ, Վարդանանք զրուցահանդեսը ողջունում է ձեզ Երևանից։ Այսօր շարունակում ենք մեր զրույցը ակադեմիկոս Փարիզ Հերունու հետ։ Շատ լավ, հրաշալի, հիմա գնանք, հիմա այստեղից գնանք ուր, էտալոնային կենտրոն։ Գնանք էտալոնային կենտրոն։ Մենք գտնվում ենք մի ազգային մետալոնային կենտրոնում, որի մասին խնդրենք պարոն Հերունուն բացատրելու, թե ինչ է դա նշանակում, դրա նշանակությունը և նրա դերը միջազգային առումով այսօրվա դրությամբ։ Ուրեմն, մեր ինստիտուտը աշխարհում առաջինը սկսեց աշխատել անտենային մետրոլոգիայի ուղղությամբ 70-ական թվերի ամենասկզբից։ Բանը նրանում է, որ ամեն մի չափման միավոր, որ գոյություն ունեն ֆիզիկական միավորները, մետր, կիլոգրամ, վարկյան և այլն, դրանք ունեն ազգային էտալոններ։ Ինչի, որովհետև պետք է ամեն տեղ լինի, մետրը լինի, ունենա միասնականություն, նույնը պետք է լինի։ Եթե դու պատվիրում ես ապակի լուսամուտի համար, վարպետը սարկումա իրա մետրով, բերումա, տեսնումա չի ինգնում, ուրեմը պետք է լինի նույնը մետրները։ Այդ դրա համար, ուրեմը, մոտ 150 տարի առաջ Նապոլեոնի հրամանով ստեղծվեց մետրի էտալոնը, որը իրանից ներկայացնում էր պլատինից ծող, և 16 երկիր ստորագրեցին այդ մետրիկ կոնվենցիան և մցվեց այդ մետրը որպես երկարության էտալոն։ Դրանից հետո ամեն երկիր պահպանում է այդ դրանցից մեկը մետրերից, հիմա ճիշտ է, հատուկ լույսի, կարմիր լույսի ալիքի երկարությունը արդեն ընդունված, մոլիբդենի մետր չի, բայց այդ արդեն կարևոր չի։ Ուրեմը, և տվյալ երկրի բոլոր, ուրեմը, մետրերը, գործարանները, բանվորի ձեռքի գործիքները, չապչիչ բոլորը ուղղվում են այդ էտալոնով և միասնականը, բայց միասնականությունը պետք է պահպանվի ամբողջ աշխարհում։ Օրինակ բոլտը, որ այստեղ սարքել են, իսկ գայկան ասենք Լոնդոնում, պետք է իրար ուրա հակնեն։ Դրա համար միջազգային էտալոն լավ կլներ, բայց այդպես ստատուտ գոյություն չունի, քանի որ այն երկիրը, որտեղ դա կպահվի, կունենա առավելություն մյուսների նկատմամբ, մանավանդ եթե պատերազմի պայմաններ լինեն և այլն։ Դրա համար ամեն երկիր ունի իր սկզբնական էտալոնը, իսկ դրանց միջև անում են համեմատություն, միջազգային համեմատություններ, բայց տրադիցիոն այնպես է, որ փաստորեն, որ չափման ուղղությամբ ստեղծված է առաջի էտալոնը որ երկրում, նա դառնում է միջազգային կենտրոն, մյուս բոլորները ստեղծում են նրա նմանը, որ կարողանան միջազգային համեմատություններ անեն։ Հիմա օրինակ դե յուրե չէ, բայց դե ֆակտո Փարիզի կենտրոնը միջազգային մետրի կենտրոնն է, բոլոր երկրների առաջնային էտալոնները ժամանակ առ ժամանակ բերում համատվում են, որ միջազգային այդ նմանությունը նույնպես լինի։ Ուրեմն, էտալոններ սարքվում են այն միավորների համար ֆիզիկական, որոնք մեծ տարածում ունեն, ինդուստրիալ և այլն մեծ կիրառում ունեն։ Հիմա մենք եկել ենք այն աշխարհը, այն դարը, այն ժամանակը, երբ որ անտենաներ շատ կան արդեն, նու ասենք, թե մի հատ ռմբակոծիչի քթի մասում միայն 36 հատ կա, մի հատ մի տեղանոց ֆայթեր ունի 20-ից ավել անտենա, տիեզերան ավերը և այլն։ Դրա համար այստեղ մեծ դեր է արդեն խաղում այդ միասնականությունը ապահովել է, այդ ալոն ստեղծել է, որովհետև եթե նույն անտենայից սարքում են տարբեր, ասենք, գործարաններում կամ ինստիտուտներում, տարբեր քաղաքներում, և ամեկը չափում է բարեխղճորեն իր պայմաններում, իր մեթոդով, իր գործիքներով դրա պարամետրները,
Պարզվում է, որ գալիս են միտեղ համատեն, մեկը մեկից երկու անգամ տարբերվում է, հիմա ով է ճիշտը հայտնի չի։ Եվ այդ երկիրը տարեկան հարյուրավոր միլիոն դոլարների կորուստ է ունենում այդ պատճառով։ Դրա համար մենք ձեռնամուխ եղանք առաջինը այդ 70-ական թվերում այդ անտենային մետրոլոգիա, գիտական նոր գիտատեխնիկական ուղղություն ստեղծել եւ ստեղծեցինք առաջին ազգային էտալոնները։ Մենք ասելով քեզի նկատի ունես, ձեր ինստիտուտին։ Մեր ինստիտուտը, նո իմ իդեաներով ղեկավարությամբ ամբողջ էս ստեղծեց։ Հիմա մենք գտնվում ենք ստեղծված այստեղ, ուրեմն 11 այդպիսի էտալոններ, մենք գտնվում ենք սրահում, որտեղ պահպանվում են 3-ը, դրանցից ամենափոքրերը։ Առաջինը դա փողային անտենա է, որը 25-ը 25 սանտիմետրի բացվածք ունի ճառագայթող, երկրորդը պարաբոլիկ հայելի է 5 մետր, երրորդը պարաբոլիկ հայելի է 1 մետր տրամագծով։ Անտենայի պարամետրները ոչ թե անտենայի երկրաչափական չափերն են, այսինքն ասենք տրամագիծը, ֆոկուսային հեռավորությունը, այլ նրա ստեղծած տարածության մեջ հեռվում ճառագայթի, ռադիոալիքների ճառագայթի, ուրեմն լայնությունը, կողքը ճառագայթող ցանկալի էներգիայի մակարդակը, համեմատած գլխավոր ուղղությամբ դիլնի ասենք 50,000 անգամ փոքր, եւ այլն։ Այնպես որ անտենաները չափելու համար գոյություն ունեն շատ մեծ պոլիգոններ կիլոմետրերով, որ հեռվում ձևավորված ճառագայթը արդեն չափում են, դատևում է երկար, ճշտությունը մեծ չի, ծախսերը շատ մեծ են, եւ այլն։ Իսկ մեր մոտ ստեղծվեցին նոր հզոր մեթոդներ, որը թույլ է տալիս մոտիկում այդ սախ անել և շատ ավելի բարձր ճշտությամբ։ Նու ես առաջի էտալոնները շատ էին զարմացրել բոլորին, սկսած գիտնականներից, չէին հասկանում էտալոնային անտենա ինչ բանա, վերջացրած գործարաններից, բաներից, որոնք չէին ուզում իրանց գլխին լրացուցիչ պայմաններ դրվի, որ պետք է արդեն ապահովեն այդ ճշտությունը հանձնելուց, անտենան հանձնելուց պատվիրատուին։ Բայց այդ արվեց, և հիմա արդեն աշխարը լրիվ զբաղվում այդ հարցով, անտենա մետրոլոգի միջազգային կոնֆերանսներ են գումարվում եւ այլն։ Բայց մեր այս 11 էտալոնը դեռևս աշխարում առաջինը եւ միակն են։ Այստեղից են գալիս վերստում, այստեղ են համեմատում իրենց ունեցած անտենաները։ Նայած երկիր, ամերիկացիները առաջինը եկան, երբ որ իմացան, ես ոնց է մի բան ստեղ սարքել ենք, որ իրանք չունեն, եկան հատուկ դելեգացիայով, ուրեմն դա 79 թիվն էր, մենք ունենք նկարած ֆիլմեր եւ այլն, բայց սա հետաքրում է եվրոպացիներին, եվրոպական տիեզերական միությունը կա, ESA, European Space Agency, դրանք են հետաքրքրվում, անգլացիները, մենք անցյալ տարի պատրաստեցինք իրենց պատվերով, Անգլիայի պաշտպանության մինիստրության պատվերով պատրաստեցինք մի հատ էտալոն երկրորդային, առաջնային այստեղ են, և ատեստացիանելով առաջնայինի վրա ուղարկեցինք իրանց, որ օգտագործեն, ու մոտ 2 տարի ժամկետով, որից հետո պետք է նորից բերեն համեմատելու համար, և այլն։ Այսա հիմա ունի այդպես մեծ ինդուստրիալ նշանակություն, և դե ֆակտո դարձել այդպես միջազգային կենտրոն։ Հիմա այստեղ կարդում եմ տախտակի վրա, ՎՆԻՐ-ի ՍՍՍՌ ԳԵՑԱ-ի, ինչ ապահովում է դա, կարստացնի։ ՍՍՍՌ-ը հայտնի է, հասկանալի է, ՎՆԻՐ-ին դա մեր ինստիտուտ, նա Վսեսայուզնի նաուչնի-իսլեվսկի ինստիտուտ, այդ Վսեսայուզնի բառը հիմա հանել ենք իհարկե, Հայաստանին նա,
իսկ համամիութենական էր Սեսայուզների ժամանակ կոչվում եւ ինքը գալավնո էր, գլխավորողն էր այս ուղղությամբ ամբողջ երկրում։ Խորհրդային սահմանները։ Ամբողջ, հա, մեր ասածով պետք է աշխատեին եւ այդպես էլ կար Մոսկվայում, Կիևում, Նովոսիբիրսկում, Պետերբուրգում բոլոր տեղերը մեր խոսքով մեր մեթոդիկաներով եւ այլ աշխատում էին բոլոր գործարանները եւ այլ։ Ну հիմա սա այդ որ կա ՍՆԳ պետությունների միությունը, սրանք պաշտոնապես համարվում են ՍՆԳ-ի միջազգային էտալոններ առաջի հերթին, և Հայաստանը նույնպես ստորագրել այդ պայմանագիրը մի քանի տարի առաջ և պարտավորվել է պահպանի ամեքը Իրանը, Ռուսաստանը, Հայաստանը, ուրիշ չկա, Թիֆլիսը մի հատ ունի, Կիևը մի հատ, երկու հատ ու վերջ։ Սովետական միության 125 մոտ էտալոններից 11-ը այստեղ էր, որոնք միակն էին, որ առաջինն էին աշխարհում։ Այդ հսկայական բազմաբեղուն աշխատանքը, որ կատարել է պարոն Հերունին, իր անձնական նախաձեռնությամբ շատ դեպքերում, բոլոր դեպքերում, հա, եղել է համամիութենական նշանակության փակ պայմաններում, փակ հիմնարկ, դա է պատճառը, որ մինչև օրս շատերը անտեղյակ են այդ գործունեությունից, և ես կարծում եմ, որ իսկապես պատահ է, որ այդ մասին այսօր խոսվի և ոչ մեկ անգամ։ Շատ բարի, այլ այսպես, հիմա անցնենք ինձ համար շատ կարևոր մի նյութի, սիրիներ, այդ տեսեք ինչ է կատարվում, ուրեմն մի մարդ իր ուսերին վերցնում է այսքան բեռ, հսկայական բեռ, իրագործում է մի մարդու ուժերից շատ վեր, անգրկելի աշխատանք, և այս բազբազբաղության մեջ կարողանում է գտնել ժամանակ, և ոչ միայն գտնել ժամանակ, այլ տրամադրել բավականին մեծ ժամանակ, երկար ժամանակ, ուսումնասիրելու մի հարց, որը մինչև օրս չէր բարձրացել հայոց իրականության մեջ, դա քարահունչն է, քարահունչը, ինչ էր ինձ ներկայացնում քարահունչը։ Մենք շատ ենք տեսել հեռուստատեսության, խոսել են Ստոնհենջի մասին Անգլիայի, որը մեծ տուրիստական կենտրոն է զբոսաշրջիկների աճախելու վայրը, միլիոններ են վաստակում այսօր անգլիացիները միայն դրանից։ Ստոնհենջը, որ ես այս մասին անդրադարձել եմ Վարդանանքի, եթե հիշում եք, սկզբնական սկզբի հաղորդումների ժամանակ, երբ մենք խոսում էինք հայոց շարժման մասին, Ստոնհենջի, որը անգլերեն չի թարգմանվում, Ստոնհենջ, անգլերեն չի թարգմանվում, անգլերեն Ստոնը հասկանալի է, քարն է, իսկ ինչ է Հենջը։ Ուրեմն պարզվում է, որ ես ժամանակի շատ քրքրեցի, դա այդպես էլ չգտա ոչ որևէ թարգմանություն, և պարոն Հերունին անցյալ օր ինձ ասաց, որ միայն մի տեղ ինքը գտել է մի բառարանում, Անգլիայում, մի բառարանում, որտեղ գրված է Հենջ, գիծ, Second word of Stonehenge, ինձ Stonehenge-ի երկրորդ բառը, ու այդպես էլ նշանակությունը ոչ ոք չգիտի, պատճառը ինչ է, որ չգիտի, որովհետև այդպեսի բառ չկա անգլերենում, դա հայերենում է, դա քարահունչն է, որը Stonehenge-ից շուրջ 2000, քանի տարի, 700, 2700 տարի ավելի հին է։ 3500 տարի հին է ավելի։ Այո։ Այսինքն սա հիմա կանդրադառնանք այս խոսակցությանը, Ստոնհենջը կառուցել են նույն մարդիկ, ովքեր կառուցեցին քարահունչը, և դրանք հայեր են դարձել։ Հիմա ինձ համար ինչու է այսքան հետաքրքիր այս նյութը, որովհետև այս հանճարեղ մարդը կարողացել է մտնել այս նյութի մեջ և սա էլ բարձրացնել, որովհետև սա մեր իրականության մեջ կարող է հեղափոխություն լինել, մանավանդ որ ունի խիստ գիտական հիմնավորում, ի տարբերություն այլ դեպքերի, քանի որ մեր ժողովուրդը մի քիչ էսպիսի, ուրեմն կոմպլեքսը ունի այդ թերակայության բարդպիտը, որի մասին շատ եմ խոսել ես, անմիջապես մերժելու հայոց սկզբնականության գաղափարը և այլն, կարծես թե դա իրենց վիրավորում է, չգիտեմ ինչու, այս պարագային անհնարին է սա ժխտել, որովհետև սա ունի խիստ գիտական հիմնավորում, և հիմա կցանկանայի, որ մենք խոսենք այդ մասին պարոն Հերունին,
Ուրեմն քարահունչ։ Այո, քարահունչ։ Այսինքն խոսող քարեր, հնչող քարեր, հնչող։ Հնչող քարեր, երկող քարեր, խոսող քարեր, նրանք շատ բան ունեն պատմելու։ Չնայած հայտնի էր, որ Սիսիան քաղաքի մոտ գտնվում է ինչ որ կանգնած քարերի մեծ խումբ, սակայն հետազոտություններ դրա պարզաբանելու համար սա ինչ հուշարձան է չի արվել։ Նրա մոտիկ չորս կողմը կան թաղված գերեզմանոցներ, դամբարաններ, հնագույն բնակավայր, որոնք պեղվել են և թվարկվել են, համարվել են, որ երկրորդ, երրորդ հազարամյակ Քրիստոսից առաջ տարիք ունեն, բայց իրենք այս քարի հուշարձանը չի հետազոտվել և ես շատ հետաքրքրվեցի դրանով և սկսած 74 թվից կազմակերպեցի էքսպեդիցիաներ, գիտական արշավներ դեպի այդ վայրը։ Ուրեմն ես ենթադրում էի, որ դա պետք է լինի հնագույն աստղադիտարան, դրա համար մեր այդ էքսպեդիցիաները ամեն տարի երկու մեքենայով, մի 8 հոգով, 4 օրով գնացել ենք այդտեղ և կատարել հետազոտություններ, չափումներ և այլն զինված ամեն գործիքներով, աստղագիտական, ժամանակի չափելի խրոնոմետրներով, ձիադալիտներով և այլ և այլ։ Ուրեմն 94, 95, 96, 97 թվերին օրահավասար օրերին և արևադարձային օրերին մենք գնացել ենք այդտեղ և կատարել բոլոր չափումները և դիտումները երկնային լուսատուների, արեգակի, լուսնի, աստղերի։ Ես հիմա համառոտ ձեզ պատմեմ, թե ինչ է իրենից ներկայացնում այդ գործիքը, այդ աստղադիտարանը, որովհետև դա մի հրաշք է հայոց պատմության մեջ։ Սա տեսքն է նրա ուղաթրից, հելիկոպտերից նկարած ընդհանուր տեսքը, այստեղ երևում է կենտրոնական շրջանակը, որը 40 քարից է բաղկացած, նրա կենտրոնում ինչ որ հին կառույցի, ըստ երևույթ հին տաճարի ավերակներ են, դրա տրամագիծը մոտ 40 մետր է, մի քիչ ձվաձև, իսկ այդտեղից սկսում են թևերը ուղված դեպի հյուսիս և դեպի հարավ մոտ 150 մետր երկարությամբ, նրանք շարունակվում են ավելի, քան նկարի վրա երևում է։ Հետաքրքիրը նա է, որ այս կենտրոնական օղակի կազմող քարերը եղել են ըստ երևույթին Ար Աստծո տաճար կենտրոնական շենքի հետ միասին, քանի որ նրա ավերակների չափերը մոտավորապես 5-7-ի վրա է պրոպորցիան, որը նույնն է ոնց որ մեր Գառնի հին տաճարի հարաբերությունները։ Իսկ հարավ և հյուսիս գնացող թևերը եղել են աստղադիտարանը, այդ քարերի մեջ կա մի առանձնահատկություն, որը եզակի է աշխարի բոլոր նման հին աստղադիտարաններից,
Այստեղ քարերի մեջ կան անցքեր, ուղղված հորիզոնի տարբեր ուղություններով։ Հիմա ես ձեզ ցույց տամ թևերից մեկի պատկերը, քարերի շարքը, նման պատկեր նույնպես, և հիմա ցույց տամ քարեր, որոնք ունեն այդ անցքերը։ Ուք տեսնում եք այդ անցքերով քարերը իրար հետ և որոշ քարեր առանձին, այսպես տեսք ունեն։ Եվ ես ուզում եմ ցույց տամ ձեզ մի առանձին նկար, անցքը ավելի խոշոր նկարված, որ երևա, որ այդ անցքերը արված են շատ մաքուր։ Այս քարերը ունեն մոտ կես մետրից մինչև 3 մետր բարձրություն։ Անցքերը արված են քարերի վերևի մասում, դա բազալտ անդեզիտ ամուր քարեր են, բայց քանի որ շատ հին են, նրանք լրիվ մամորով պատած են, տարբեր գույների մամորներով պատած քարեր են, բայց անցքերը մնացել են մաքուր, դա նշանակում է, որ ամենասկզբից նրանք շատ լավ հղկված են եղել, անգամ փայլեցված։ Պարզ է, որ այդ անցքերը ուղղված հորիզոնի տարբեր մասերը ունեցել են մեկ նպատակ, որ դիտեն լուսինը, արևը, աստղերը նրանց ծակման պահին որոշակի օրերին։ Կարևոր էր որոշել, իհարկե ամենահետաքրքիր հարցերից մեկն էր որոշել տարիքը, գործիքի տարիքը, երբ է այդ աստղադիտարանը գործել։ Դրա համար մենք հետազոտել ենք մի քանի գործիքներ։ Ուրեմն կան զույգ քարեր կամ 3 քարեր, որոնք իրենցից ներկայացնում են աստղագիտական գործիքներ, տելեսկոպներ։ Դրանցից մեկը ներկայացված է այս նկարի վրա, ուրեմն այս մի քարը, որը նման է խոյի, եթե ուրեմն գլուխ պատկերացնենք, այստեղ էլ գլուխ լիներ, և ունի մոտ 3 մետր բարձրություն, իսկ կողքի քարը ունի մի թեք անցք այստեղից, որը նայում է վերև։ Սկզբից ես շատ զարմացել էի, թե ինչի մյուսների նման հորիզոն չի նայում, այլ նայում է վերև դեպի երկինք, բայց երբ որ ես այդ անցքից նայեցի դեպի վերև, տեսա, որ հարևան քարի գագաթն է երևում, և քանի որ սրանք շարված են հյուսիս հարավ ուղությամբ, ես անմիջապես ենթադրեցի, որ սա կեսօրը չափելու գործիք է, և մենք շտապ պատրաստեցինք, բոլոր գործիքները դրեցինք և այլն, և տեսանք, որ խրանոմետրներով ճշգրիտ կեսօրին, արևը, դա արևահավասար, օրահավասար օրն էր, արևը եկավ այս անցքից դիտելուց, արևը եկավ և կանգնեց այստեղ այս քարի գագաթին, խոյը ստացավ գլուխ, դա ճիշտ կեսօրն էր։ Ինչ է տվել այս գործիքը, որով չափել են կեսօրը։ Նախ շատ կարևոր է, որ դա դրանով որոշվել է տարվա սկզբի պահը, տարվա սկսվելու պահը։ Ես չեմ ուզում շատ մանրամասն խոսել, բայց այդ պահը, այդ մարդիկ կարողացել են այդ ժամանակ շատ հնում որոշել ժամանակի 2 վայրկյանի ճշտությամբ, դա հսկայական ճշտություն է։ Բացի դրանից, որ շատ կարևոր է, սա թույլ է տվել որոշել, այս գործիքը թույլ է տվել որոշել տեղի աշխարհագրական լայնությունը, քանի որ եթե օրահավասարին, սեպտեմբերի 21-ին կամ մարտի 21-ին, երբ որ արևը գալիս կանգնում է կեսօրին այստեղ, այդ ուղղությունը, բարձրությունը արևի դիտելու ժամանակ, անկյունը հորիզոնի հետ վերցված,
կամ ուղահայացի հետ վերցված, այս ուղահայացից մինչև այս թեկությունը, այս անկյունը հավասար է տեղի լայնությանը, աշխարհական լայնությանը։ Այդ թիվը մենք չափել ենք մեծ ճշտությամբ եւ այս գործիքով եւ անկախ եւ ստացվում է 39.5 աստիճան։ Ես հիշում եմ, խնդրում եմ այս թիվը հիշեք, որովհետև սա սերտորեն կապված է եգիպտական մեծ բուրգի հետ։ Բացի դրանից այլ դիտումներ են արել այս գործիքով։ Օրինակ, նույն օրը արևածագը նայվել է այս անցքով, որը դուք տեսաք կա խոյի վրա, և այստեղ ուրեմն նկարված է արևը այդ օրը ծակման, ուղիղ ուղղված է ծակման կետին, քանի որ օրահավասարն է, այսինքն ճիշտ արևելք, արևելքի կետին։ Բացի դրանից շատ նկարահանումներ ենք մենք արել, վիդեո եւ այլն, եզակի կադրեր են, ես հիմա ձեզ ցույց եմ տալիս, այստեղ վիդեո կադր է, որ գրված է 22-ը սեպտեմբերի 97 թվին, ուրեմն եւ առավոտյան ժամը 7:21, այս մեր ժամացույցներով, իսկ արևի ժամանակով ուղիղ ժամը 6:00-ն է, ուրեմն այլ մի ուրիշ քար, որը ուղղված է այդ կետին, ուրեմն դրա անցքով նկարված է արևածագի պահը, որ իրոք այս անցքը ուղղված է հենց այդ ուղղությամբ, եւ դրա համար է եւ արևածագի պահը նույնպես գործիք է, որ ցույց է տալիս երկու վարկյան ճշտությամբ արևածագի պահը եւ նրա դիրքը մոտ 15 անկյունային րոպե ճշտությամբ, այն ազիմուտը, այն ուղղությունը, որտեղի ծակում է արևը։ Դա շատ կարևոր է, որովհետև նրանք կարողացել են դիտելով արևը տարբեր օրերի, տարվա մեջ որոշել նրա շարժումները, որոշել, որ երկրի առանցքը ունի այսպես կոչված պրեցեսիայի օրենք, որ պտույտ է կատարում դանդաղ, լինելով թեքված 23.5 աստիճան, նա միաժամանակ շատ դանդաղ պտտվում է, ոնց որ արագ պտտվող հոլը մեկ-մեկ այդպես կոնաձև շարժում է անում նրա առանցքը։ Երկրագույնը նույն ձևի երևույթ ունի, առանցքը, պրեցեսիա կոչվող երևույթ, որի պարբերությունը, այսինքն մեկ պտույտի տևողությունը կազմում է 26,000 տարի։ Եվ դա մեծ հայտնաբերություն է եղել հսկա, որոնք դրանք արել են այս գործիքները օգտագործելով, հին գիտնականները, հայ, և բացի դրանից մյուս խոշորագույն հայտնաբերությունը եղել է, որ երկրագունդը կլոր է, գնդաձև է, նրանք դա իմացել են շատ ավելի շուտ, քանի որ դուք գիտեք, միջնադարյան Եվրոպան հավատում էր, կարծում էր, որ երկրագունդը տափակ է, դրված 3 կրյաների, թե փղերի, թե գիտերի վրա, իսկ մեր հնագույն հայերը, գիտնականները իմացել են, որ դա գնդաձև է եղել։ Այստեղ մի նման ուրիշ քարի ֆիքսված է այդ երևույթը։ Կան և գիշերով լուսնի ծակելու նկարներ և այլն շատ։ Ես ուզում եմ ևս մեկ գործիք ցույց տալ։ Սա ես շատ զարմացել էի սկզբից, որ տեսա, որ անցքը ոչ թե քարը ծակում անցնում է, այլ մեջտեղից քարի թեքվում բարձրանում է դեպի վեր, նայում է զենիթ։ Շատ հետաքրքիր է, որ արևը, լուսինը զենիթում երբեք չեն լինում, ուրեմն նրանք դիտել են աստղեր։ Եթե այդ անցքի կորվելու, թեքվելու տեղը դնել հայլու մի կտոր, ապա կարելի է զենիթի աստղերը դիտել։ Հայլին այն ժամանակ
կարող էր լինել հղկված օբսիդիանից, մի քարից, որը շատ հարուստ է Հայաստանը, ուրիշ տեղեր համարյա չկա, դա հրաբուխային ապակի է, ժողովրդի մեջ ասում են սատանի եղունգ, և նա տեղից շատ փայլուն մակեր ես ունի։ Ուրեմն այդպիսի գործիքով պերիսկոպ է դառնում, եթե այդ կտոր հայլին դնեք, երևի բոլորդ գիտեք ինչ է նշանակում պերիսկոպ, ուրեմն նայել են զենիթի կետին։ Այդ բանը, որ դարերով, հազարամյակներով լինի կայուն առանցքը, վերտիկալ առանցքը, ուղայած մնա, քարը ունի, ինչպես մյուս քարերը, ես չասեցի, բայց ստեղ ասեմ, այս իրա հետևի մասում դիտելու կողմը այս կողմն է, իսկ այս հետևի մասում քարի մեջ փորված է մի թաս, որի մեջ եթե լցնեք ջուր, ապա այդ ջրի մակերեսը հանդիսանում է հարթաչափ, հարթաչափ վատերպաս, որը թույլ է տալիս ստուգել քարի առանցքի դիրքը, և եթե թեկություն ունի շտկել։ Ասեմ պերիսկոպ աստղի գործիքի մասին։ Ուրեմն, քանի որ այդ հայլին իհարկե շատ կատարյալ չէր, երևի պայծառ աստղերն էին առաջի հերթին դիտում։ Ուրեմն 97 թվից հետո 98-99 թվերը ես կատարել եմ շատ մեծ հաշվարկներ աստղերի շարժումների, արևի լուսնի շարժումների ըստ ընդեղի կատարված չափումների։ Տվյալ դեպքում պերիսկոպի համար ես վերցրել եմ մեր երկնքի ամենապայծառ 21 աստղ, և օգտագործելով պրեցեսիայի, այդ առանցքի պտտման օրենքները և աստղերի սեփական շարժումների չափը, որոշել, թե արդյոք երբևից է անցյալում որևէ մի աստղ անցել է այդ աստղադիտարանի զենիթի կետով։ Պետք է ասեմ, դա քիչ հավանական, քիչ հավանականություն ունի, բայց ես փորձեցի, այդ հաշվարկները ցույց տվեցին, որ այո, եղել են 4 աստղ հազարամյակների ընթացքում, որոնք անցել են այդ կետով, զենիթի կետով։ Ուրեմն հենց դրանց դիտելու համար է սարքված եղել այս պերիսկոպ գործիքը, որը խոսում է նաև տարիքի մասին, պաստորը։ Այո, ամենահին աստղը, առաջին ասենք, հնից հաշված, որ անցել է զենիթի կետով, դա եղել է Կարապի համաստեղության Դենեփ պայծառ աստղը։ Նա անցել է զենիթի կետով 7630 տարի առաջ, մեզնից։ Այդ նույն անցքի կետով։ Այո, հենց այս անցքի նայող զենիթի կետով անցել է 7630 տարի առաջ։ Դա մեծ ճշտությամբ հաշված է, սխալը կազմում է ընդամենը 7-ից 10 տարի, որ այդ 7600-ի մեջ լրիվ շատ մեծ ճշտություն է, և մոտ 100 տարի անցել է շատ մոտիկ այդ կետով, և այսինքն այդ անցքից երևացել է, այսինքն այդ մարդիկ ունեցել են բավական ժամանակ, որ դիտեն այդ աստղը, գործիքը պատրաստեն անգամ հատուկ և դիտեն, և դա արել են։ Հիմա ես կատարել եմ տարիքի հաշվարկի համար 4 մեթոդներով հաշվարկներ աստղերի և արևի լուսնի համար։ Այդ 4 մեթոդները աստղագիտական են, բայց իրարից անկախ մեթոդներ են, և այդ 4 անկախ մեթոդները տվել են նույն արդյունքը, որ այս աստղադիտարանը ակտիվ աշխատել է
ավելի քան 7500 տարի առաջ։ Պետք է ասել, որ այս թիվը այսպես սենսացիոն թիվ է։ Բանը նրանում է, որ մեզնից 5000 տարի առաջ, ու մի քիչ ավել, աշխարհի երեսին դեռ չի եղել ոչ մի քաղաքակրթություն, ոչ մի պետություն, ոչ մի քաղաք, եղել են միայն վայրենի ցեղեր։ Իսկ այստեղ Հայաստանում գործել է այս մեծ աստղադիտարանը, ես ինչի եմ ասում մեծ, որովհետև այստեղ կա մոտ 85 գործիքներ աստղագիտական, ուրեմն մեծ խումբ գիտնականներ դիտել են երկարատև, հարյուրավոր, հազարավոր տարերի ընթացքում։ Հա, ես կարող եմ ասել, որ որոշվել է նաև, որ այդ աստղադիտարանը աշխատել է այդ 7500 տարուց, եթե հաշվենք, ESCO 5500 տարի մոտավորապես ակտիվ գործել է, պաստորեն մինչև քրիստոնեություն ընդունել է։ Եվ այս թվերը խոսում են այն մասին, որ այդ ժամանակ Հայաստանում եղել է կարգոկալուն, եղել է պետականություն, եղել է գիր, եղել է մաթեմատիկա։ Բանանում է, որ անհնարին էր կատարել այդ բոլոր աշխատանքները, եթե չլինեին այս պայմանները։ Ես ասեմ ինչու, ուրեմն սա շատ մեծ աստղադիտարան է եղել և շատ մարդիկ են եղել գիտնականներ, որ զբաղվել են դրանով։ Հիմա դնում են լինի Ռուսաստանում, թե Ամերիկայում կամ մի ուրիշ երկրում, երկու հատ տելեսկոպ են դնում և ասում են, որ սա աստղադիտարան է, և դա այդպես է, կամ մի քանի հատ։ Այստեղ ես նորից եմ ասում, 80-ից ավել գործիքներ են աշխատել 5500 տարի, դա անհնարին էր, եթե կարգոկանոն և պետականություն չլիներ, որովհետև չորս կողմը կային միայն վայրի ցեղեր, որոնք պետք է հարձակվեին, ջարդեին, փշրեին, սպանեին, թալանեին ու փախնեին, բայց դա տեղի չի ունեցել։ Կայուն աշխատել է աստղադիտարանը երկար ժամանակ, և նա ուրեմն եղել է, ես նորից հիշեցնեմ, միաժամանակ արևի տաճար, նվիրված հայերի գլխավոր աստված, ազնիվ և մարդասեր և բնությունը սիրող աստված, Ար աստվածը, Ար աստվածը, արևը, և բոլոր հայերը եղել են նրա զավակները, արիացիները։ Այո, և մոնոֆիզիտության մասին, այ համարվում է, որ մոնոֆիզիտությունը, որը բնորոշ է միայն մեր եկեղեցուն, ծագել է Բյուզանդիայում, թե ինչի հասկանալի չի, բայց բան նրանում է, որ հայերը իրանց ամենասկզբից, երբ որ ձևավորվել են որպես ժողովուրդ և ծնվել է հայոց լեզուն և կրոնը, նրանք եղել են շատ բնությանը մոտիկ մարդիկ և սիրել են բնությունը, սիրել, շատ հարգել են արևը, քանի որ նա է տվել լույսը, տաքությունը, կյանքը, և պաշտել են նրան։ Երբ մենք զրուցում ենք երբ եմ պարոն Հերուն հետ, երբ ինքները շատ լավ գիտեք, թե ես որքան եմ խոսել այս մասին իմ հաղորդումների ժամանակ, այս ծարկման, այս սկզբի և այլն և այլն, երբ եմ պայր են լինում, ես եմ անհանգալի գալիս, ասում եմ, սպասի մի վարկյան ոնց, այսինքն ինչպես այսպես, պատճառը միայն գենն է, հայ մարդու գենը, որտեղ պարոն Հերունին հայ մարդն է, իր կատարյալ, իր մարդու ձևի մեջ։ Եվ մի բան ասում թող չնեղանան իզնից, սիրելի ազգակիցները, այդ խոսում է հայոց սկզբնականության մասին, երբ մարդիկ վատ են զգում, երբ մարդիկ անմիջապես թերահավատություն են ցուցաբերում, ոչ բոլորը, ոմանք ընդունում, միանգամից հակված են ընդունելու, իսկ ոմանք անմիջապես թերահավատություն են ցուցաբերում, այդ թերահավատության պարագային մտածում եմ, եղբայր, կարող է պատահել ուրիշ արյուն կա այս մարդու մեջ։ Ուրեմն ինչու պիտի մենք անմիջապես հարձակվենք, չընդունենք մի գաղափար,
որը ճշմարիտ լինելուց բացի, ամենևին էլ վիրավորական չի։ Ամենևին էլ վիրավորական չի։ Այս կոմպլեքսը երբ պիտի դուրս գա մեր մեջից, պարոն Ներումյան։ Այն ժամանակ, ես ասեմ իմ կարծիքը, երբ որ գիտականորեն մենք հայերս առաջինը կարողանանք հաստատել, որ այո, այդպես է, որ մենք աշխարհի ամենահնագույն ժողովուրդն ենք, ամենահնագույն հզոր քաղաքակրթությունը և պետությունը, որը օգնել է մյուսներին քաղաքակրթվել, վայրի ցեղերից դառնալ պետություն և այլն, այդ բանը պետք է գիտականորեն հաստատել, և ես փորձում եմ այդ բանը անել։ Սարսափելի աղավաղված է հայոց պատմությունը, հնագույն, մոռացության է տրված։ Նորն էլ մի բան չի, նորն էլ աղավաղված է։ Հլը նորը թողենք մի կողմ, հնագույնի մասին նա փաստորեն ջնջվել է մարդկության հնագույն պատմությունից։ Հայ բառը, Հայաստան բառը, հայոց լեզու բառը չկա հնագույն պատմության մեջ։ Եվ դրանում մեծ մեղք ունենք և մենք հայերս։ Եթե մենք չենք զբաղվել, չենք ցույց տվել այդ վակումը, որը գոյացել է, լցվել է ուրիշների կողմից։ Եվ այդ պատմությունը աղավաղվել է, մոռացության է տվել և գողացվել շատ ուրիշ ազգերի կողմից։ Հիմա ժամանակն է, որ դա պետք է վերականգնվի, այդ պատմական իրականությունը պետք է վերականգնվի։ Եվ այդ առումով Քարահունջը, աստղադիտարանը, հիմա ես երկու խոսք ասեմ, վերջացնեմ նրա մասին, ունի վճռական դեր։ Նախ բան նրանում է, որ այդ 7500 թիվը, որ կա, արդեն ջնջում է ամեն այսօրվա հնագույն աշխարհի պատմությունը և դնում է առաջի տեղը հայերին։ Մյուս կողմից այդ թիվը հերքել անհնարին է, որովհետև դա պարզաբանված է աստղերի, շարժումների, ճշգրիտ հաշվարկների միջոցով։ Ես կարող եմ ավելացնել, որ դա արդեն տպագրվել է Մոսկվայում, Երևանում, և ես ուղարկեցի նաև Ամերիկա, որտեղ ապրում է Վաշինգտոնում հայտնի պրոֆեսոր Հոկինսը, որը աշխարհի ամենաընդունված մասնագետն է այդպիսի հնագույն, օրինակ Անգլիայի Ստոունհենջի և այլ հուշարձանների տարիքը աստղերի միջոցով աստղագիտական մեթոդներով որոշելու հարցում։ Եվ ուղարկեցի իրեն անգլերեն տարբերակը իմ հոդվածի, և նա ստուգելով իմ հաշվարկները պատասխանեց, որ ինքը շատ զգացված է կատարված մանրակրկիտ և ճշգրիտ հաշվարկներով։ Այսինքն, այդ 7500 թիվը չի ժխտվում, ընդունվում է, իսկ դա նշանակում է այդ հեղափոխությունը հայոց և միջազգային պատմության մեջ։ Երկրորդ, ես կասեի, սյունը, որի վրա հենված է այդ գիտական ապացուցումը հնագույն հայոց քաղաքակրթության մասին, դա հայոց լեզվի անալիզն է, լեզուն շատ բան է պատմում, շատ բան, բայց էլի աղավաղված է լեզների պատմությունը։ Համարում են, որ հնդեվրոպացիները եղել են ինչ-որ մի մարդիկ, առանց որևէ ազգ ունենալու, խոսել են ինչ-որ նախա հնդեվրոպական լեզուներով, որը հորինված տեսություն է և լեզու է, և ելնելով սրանից հետո բաժանվել են տարբեր ազգերի։ Դա լրիվ սխալ է, չի եղել ոչ մի նախա հնդեվրոպական ժողովուրդ ինչ-որ մարդիկ, չի եղել նախա հնդեվրոպական մայր լեզու, իբր թե այլ եղել են հայերը և եղել է հայոց լեզուն։ Երկու խոսք Քարահունջ անվան մասին։ Բան նրանում է, որ
այս հուշարձանից ոչ հեռու մոտ 30 կիլոմետր 40 կիլոմետր հեռավորության վրա Գորիս քաղաքի մոտ Սիսիանից կա մի գյուղ, որի անունը Քարահունջ է։ Եվ ոչ ոք չի իմանում այդ անունը ոնց է եկել, որտեղ է։ Արարի հետ են կապում, ասում Քարահունջի արարը։ Հիմա այսօր այդ գյուղը հայտնի է Հայաստանում որպես լավ թթի արաղ սարքող մարդկանց գյուղ։ Բայց հետաքրքիրը այն է, որ դրանից ավելի հեռու, մինչև 90 կիլոմետր Լեռնային Ղարաբաղում, Արցախում կա ևս երկու գյուղ, որոնց անունը Քարահունջ է։ Եվ դրանցից մեկում առնվազն հայտնի է, որ կա աստղադիտարան հին, ժայռերի մեջ բացված անցքերով։ Եթե հաշվի առնենք, որ հունջ բառը դա մեր հայերեն հնչել բառից է, ապա դրանք հնչող, հնչացող քարեր են, երկող քարեր են, շատ պոետիկ, խոսող քարեր են։ Եվ դրանից հազարավոր կիլոմետր հեռու Կաստոն հնչը։ Այո, եւ դրանից հազարավոր կիլոմետր հեռու եւ 3000 տարի, դա 3500 տարի ավելի ուշ կառուցված հանրահայտ Stonehenge-ն է Անգլիայում, կանգնած քարերից օղակ։ Stonehenge-ը կառուցվել է շատ ավելի վաղ, քան եղել են կելտերը եւ դրուիդները։ Դա նշանակում է եւ նման բան կամ ուրիշ տեղեր։ Արդեն ասվեց, հարգելի Վարդանը ասեց, որ Stonehenge-ը, ուրեմն Stone-ը դե հայտնի է քարը, իսկ Henge բառ անգլերեն լեզվում չկա։ Պարզ է, որ մեր Henge հունջ այդ բառն է գնացել։ Պետք է ասեմ, որ այդպես դա միակ օրինակը չի, եթե միակ օրինակը լներ, կասեինք դե ստերևույթին պատահական օրեն համընկել են այդ բառերը, բայց այդ պատահականություն չի, քանի որ այդպես օրինակներ շատ կան։ Օրինակ, Շոտլանդիայի մոտ գտնվող Հերբիդյան կղզիների հյուսիսային կղզու վրա, որը կա նման կանգնած քարերից հուշարձան, որը շատ նման է մեր Քարահունջ աստղադիտարանին, բայց մոտ 3 անգամ փոքր, դրա անունը Քալենիշ է, լն կամ ռն դա նույն տառն է եղել փաստորեն, այսինքն դա Քարենիշ, քարե նշան հայերեն բառ։ Ուրեմն այդ կղզին, որը կոչվում է Լուիս, դա Լուիս բառն է հայկական, եւ այլն։ Ֆրանսիայի հյուսիսում Բրետանում գտնվում է հազարավոր քարերից բաղկացած նման հուշարձան, որը կոչվում է Քարնակ։ Եվ Քարնակը Եգիպտոսում կա, չէ՞։ Կողքը կա այդպես քաղաք, որը անունը նույնպես Քարնակ է։ Եվ ես պարզել եմ, որ բրետոներեն Քարնակ գրվել է եւ արտասանվել է հին բրետոներենով որպես Քարնիխ կամ Քարնիշ, այսինքն նույն Քարենիշն է։ Եվ հայտնի է, որ բրետոնացիները գնացել են Անգլիա, առաջինները, եւ Բրիտանիան հիմնադրել։ Շատ հին անգլական գրքերում, որը թարգմանված են ժամանակակից անգլերենում, գրված է, որ բրիտանացիները եկել են Արմենիայից, Հայաստանից։ Շատ ճիշտ հուշեց Վարդանը, որ նույնպես Քարնակ կա Եգիպտոսում, դա մի մեծ տեղ է, որտեղ կառուցված են շատ բուրգեր եւ հնագույն տաճարներ։ Եվ նույն անունով ուրիշ վայրերում էլ կան հուշարձաններ։ Այսինքն հայերեն բառերը, բառերով կոչվող աստղադիտարանները
եւ շատ ուրիշ բարեր գնացել են այստեղից դեպի Եվրոպա, դեպի Հնդկաստան, դեպի Եգիպտոս եւ այլն։ Ու զարգացնելով այս միտքը պետք է ասեմ, որ հիմա երկար ժամանակ չկա բացատրելու, բայց պետք է հավատակ, որ կան շատ փաստեր, տվյալներ, որոնք ասում են այն մասին, որ դեռ ջրհեղեղից առաջ մեծ ջրհեղեղը եղել է մոտավորապես 11,000 տարի Քրիստոսից առաջ, մինչև այդ ջրհեղեղը, հայերը արդեն ունենալով մեծ գիտելիքներ գնացել են դեպի հարավ և մյուս կողմեր, կառուցել են այսպես կոչված Շումերում մեծ քաղաքներ, մայրաքաղաքը եղել պետություն, մայրաքաղաքը հայկական պետություն, մայրաքաղաքը եղել է հիմա անվանվող Ուր, կամ ավելի ճիշտ է դա Ար ասել, որովհետև մեր Արը անդադ փորձում են Այի փոխարեն ու կարդան, և Արարատը ստացվում է Ուրարտու և այլն այսպես հիմարություններ։ Հայերը գնացել են ամենուրեք այդ հին ժամանակ, դեռ շատ հեռուներ, մինչև Ամերիկա, քանի որ Կիլիկիան նույնպես եղել է հայկական շատ հին պետություն, և Փյունիկիան նույնպես, նրանք ունեցել են հզոր նավատորներ, և այդ նավերը գտնվել են հիմա Եգիպտոսում էլ, որոնք օվկիանոսային նավեր էին իրանց կառուցվածքով։ Բանը նրանում է, որ քանի որ հայերը շպրտված են դուրս հնագույն պատմությունից, ստացվել են այնպես, որ շատ հանելուկներ կան հնագույն մարդկային պատմության մեջ, որի պատասխանները չեն գտնվում։ Օրինակ, կան քարտեզներ պահպանված հին, որտեղ պատկերված է Անտարկտիդան, նրա հայտնաբերելուց 300 տարի առաջ այդ քարտեզը կազմված է, և հետաքրքիր է, որ այնտեղ Անտարկտիդան պատկերված է ոչ թե այսօրվա վիճակով սառույցապատ, այլ առանց սառույցների, մայր հողը իր գետերով, լճերով և այլն։ Ըստ երկրաբանական տվյալների, Անտարկտիդան եղել է սառույցներից ազատ ավելի քան 6,000 տարի առաջ։ Դրա համար բոլոր գիտնականները մնում են մի եզրակացություն ասելու, և ասում են, որ ուրեմն շատ հնում երկրագունդի վրա եղել է շատ զարգացած քաղաքակրթություն, որի տեղը, բայց մենք դեռ չգիտենք, որտեղ է դա եղել, որը այդ քաղաքակրթությունը ուսումնասիրել է փաստորեն ողջ երկիր մոլորակը, և այդ քարտեզները կատարված են մեծ ճշտությամբ։ Այս դարում միջազգային էքսպեդիցիան ամերիկացիների գլխավորությամբ գիտնականները, օգտագործելով ժամանակակից սեյսմո և այլ մեթոդները, այդ 4 կիլոմետրանոց սառույցի տակից կազմել են մայր հողի քարտեզը Անտարկտիդայի, և մեծ ճշտությամբ այդ հնագույն քարտեզը և այս նորը բռնում է իրար։ Այդ մի օրինակ հանելուկներից, այդպես հանելուկներ շատ կան, և բոլորը գրում են, որ եղել է շատ հին քաղաքակրթություն, բայց չգիտենք որտեղ է եղել։ Հիմա ժամանակն է այդ բանը պարզաբանել։ Հայերն են եղել այդ հին քաղաքակրթությունը, շատ բարձր գիտելիքներ և գործիքներ ունեցող, նրանք են կառուցել և Ստոնհենջը, և մեծ բուրգը, բայց մինչև այդ նախաջրեղեղ Սֆինքսը եգիպտական, և ապա հետո, ջրեղեղից հետո 3,000 տարի Քրիստոսից առաջ հայերը նորից գնացել են Եգիպտոս, և հավաքելով տարբեր ցեղեր ստեղծել են առաջին պետությունը եգիպտական, որի առաջին թագավորը եղել է հայ Մինաս անունով։ Դրանից հետո 15 դար հայերը եղել են Եգիպտոսի թագավորները, և 4-րդ դինաստիայի ժամանակ 2500 Քրիստոսից առաջ այնտեղ գնացել է մեր թագավոր Հայկը, Կեսար Հայկը։ Ես պատահական չասեցի Կեսար,
քանի որ այն ժամանակ թակավորը եւ գլխավոր քուրմը մեկ անձ էր եւ նա համարվում էր արևի աստծո ներկայացիչը երկրի վրա կես աստվածը ուրեմն աստվածը արն էր կես արը այդ մարդն էր որ այդ կեսարը ուներ մի քի ավելի հոգևոր անգամ նշանակություն քան բայց միաժամանակ նա թակավորն էր եւ գնալով այդտեղ տարբեր երկրներ հայերը տարածել են իրենց գիտելիքները նրանք առատաձեռն նվիրել են բոլոր ժողովրդներին գիտելիքները քաղաքակրթել են նրանց եւ արևի աստծո մարդասեր ուսմունքը քարոզել ամենտեղ իսկ Մեծբուրգը ուրեմն կառուցել է Հայկը եւ Ստոունհենջը նույնպես եւ մեծ ճշտություններով որովհետեւ շատ զարմանալի հանելուկներ են ես չեմ կարող չասել որ այնպիսի ճշտությամբ է դրված Մեծբուրգի հիմքերը որ այսօրվա ամենաճշգրիտ գործիքներով մեծ դժվարությամբ կարելի էր այդ ճշտությամբ այդ հիմքը դնել եւ Մեծբուրգի մեջի եղած սրահներից կամի թեք ճեղք որը նայում է Սիրիուս աստղին այն ժամանակ Սիրիուսը աստղին նայել է որ ամենապայծառ աստղն է երկնքի եւ այդ ճեղքի թեկությունը հորիզոնի նկատմամբ անկյունը եղել է 39.5 աստիճան կա չափված այսօր անգլացիների կողմից 39.5 աստիճան որը հավասար է քարահունջի տեղի լայնության անկյանը 39.5 ես ուրախացեցի հիշեք այս թիվը ծա այդպես մի շարք թվեր կան որ համընկնում են մեծ ճշտությամբ այսինքն էլի պատահականություն չի եւ ստացվում է հանելուկների պատասխան որովհետեւ ինչպես ինչպես Սիրիուս աստղին նայ բանը նրանում է որ Սիրիուսով շատ հետաքրքրվել են հին գիտնականները եւ աշխարհին հայտնի է որ եգիպտացիները հայտնի չի որ մինչեւ նրանց հայերը քանի որ եգիպտացիներից է անցել հույներին եւ դրանից եվրոպային եւ դրա համար Եգիպտոսից դենը էլ ոչինչ չեն իմանում եվրոպացիները առասարակ գիտնականները իսկ Սիրիուսը այնպեսի առանձնահատկություն ունի նա նախ ամենապայծառ աստղն է երկնքի վրա եւ բացի դրանից նա ունի այդպես հատկություն որ տարին մի անգամ մեկ օր արևադարձային օրը ամենաերկար տարվա մեջ օրը Սիրիուսը ծագում է արևի ծագելուց մի քիչ շուտ եւ Սիրիուսի ծագելով կարելի է նույնպես օրացույց կազմել եւ կազմվել է այդ կոչվել է Սիրիուս կամ Սոտիս բարբերություն մեկ տարի որը արեգակնային իսկական տարուց տարբերվում է մի քիչ 12 րոպեով Ինպես որ հին հայերին հայտնի է եղել եւ իհարկե արեգակնային օրացույցը մենք շատ հնուց մոտ 21000 տարի առաջ ունեցել ենք օրացույց արեգակնային որի նոր տարին եղել է օրահավասարը գարնանային մարտի 21-ը դա տևել է երկար Քարահունջի միջոցով 7500 տարի առաջ ճշտվել է այդ օրացույցը նա շարժականից դարձվել է անշարժ ավելացվել է այդ 1 օրը 4 տարին 1 եւ դրանից հետո հայկի ժամանակ սկսվել է մի նոր օրացույց կոչված բուն հայոց տոմար որը հայկի հրամանով է ստեղծվել երբ որ նա Բաբելոնի արքան Բելին հաղթել է եւ որոշել է հրամայել է այդ օրը նշել ամեն տարի եւ վերանվանել ամիսների անունները իր որդիների եւ դուստրերի անուններով այդ հայկի հրամանը հայտնի է
Ես մտադիր եմ շարունակել այս նյութը, որովհետև կա բավականաչափ պաշար այս մասին խոսելու, իսկ ինչու, որովհետև հարցրեք հիմա, ասենք, լավ, շատ լավ, հասկացանք, դե հայերն են, հա, հեռվից են գալիս, սնից են գալիս, սկզբնական ազգ են, էս չեն հայերը, ախպեր ջան, բայց վիճակը եւ այլն եւ այլն, ես հիմնական ուրեմն հիմնական պատասխանն է, որ տրվում է սովորաբար, այո, եթե սա է պիտի մտածել այդ մասին, բայց մի բան փաստ է, մեր ապագան մեր անցյալն է, եթե մենք չգիտենք մեր անցյալը, եթե մենք չենք գիտակցում, թե մենք ովքեր ենք, այո, եթե մենք չենք գնահատում մեզ, որպես այնպիսին, ինչպիսին եղել ենք, մենք չգիտենք, թե մեր պարագային, մենք չգիտենք, թե ով ենք այսօր, եւ չգիտենք, թե ով ենք լինելու վաղը, բայց եթե մենք լավ գիտակցում ենք, ով ենք մենք եղել, որտեղից ենք գալիս, շատ լավ գիտակցում ենք մեր տեղը այս աշխարհի վրա, ապա մեր ապագան շատ ավելի շոշափելի է դառնում ես համար, ուրեմն այս հոգևոր եւ իմացական փնտիությունից հրաժարվելը պետք շատ արագ եւ մանավանդ, այս թերակայության բարդույթից, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Հերունուն, ակադեմիկոս Բարիս Հերունուն, իր ահռելի հսկայական աշխատանքի գործի համար, իր նվիրակի կյանքի համար, որ ծայրից ծայր այս մարդը նվիրել է իր ազգին, եւ ինձ հետարքրեց մի բան, որ մի լագրող էր եկել Մոսկվայից, ֆիլմ էլ նկարեցին, չէ՞, կարծեմ ցույց տվեցին ընդ Discovery-ով, ինձ ցույց տվել չի անգամ ինձ, ուրեմն նա, երբ որ պարոն Հերունին խոսում էր Քարաղունջի մասին, շատ թերահավատ նայում էր, այսպես ասում է, հա, այդպիսի բան եւ այլն, մի քիչ կասկածանքով, հետո էր գնաց յուրական, գնաց այդ տեղեր, գյուղը եւ այլն, տեսավ ինչ արել է պարոն Հերունին այս գեր ժամանակակից առումով, այն ժամանակ մարդը հանձնում էր, ասես, եթե սա նույն մարդն է, ասում, ես չեմ կարող չընդունել, չեմ կարող չհավատալ, հա, դա հայտնի ամբողջ սովետական միությունում Սինկևիչն է, որը ունի մեծ հաղորդաշար, այս մի 20 տարուց ավել կոչվում է կինո ճանապարհորդների ակումբ, այդ հաղորդումով վերջերս եղավ երկու հաղորդում Հայաստանի մասին և այն բանի մասին, որ կա միայն Հայաստանում և չկա աշխարհում, դա Քարաղունջ հնագույն աստղադիտարանն է և մեր հսկա աստղադիտակը, մեծ անտենան, որը կոչվում է Հերունի, ինչպես է կոչվում անտենան, ու դա պատենտն է կոչվում, Հերունու հայլիային ռադիո աստղադիտակ է կոչվում, то есть այդ հաղորդում կար այդ երկու բանը, որը ունի փոքր Հայաստանը, որ չունի ամբողջ աշխարհը այսօր, հաշալի բաներ ունի, ուրեմն թույլ տուր շնորհակալություն հայտնել իմ և մեր հեռուստատեսողների անունից, մենք դարձյալ պիտի հանդիպենք, դարձյալ պիտի զրուցենք, որովհետև անսպառ է նյութը, իսկ առայժմ շնորհակալություն հայտնեմ և խնդրեմ, շատ խնդրեմ քեզ, որ հետևես առողջությանը, լինես առողջ, որովհետև մինչև օրս դու աշխատում ես ամբողջ օրը, առավոտից գիշեր, թող Աստված ձեռքը վրա տանի, որովհետև քեզ նման մարդիկ են, որ ես ազգին այսօր դարձյալ հիշեցնում են իրով լինելը, շնորհակալ եմ, ամենաբարիք, դուք էլ շատ չարչարվել եք, ես հաղորդումը պատրաստվելու համար դրամարել շնորհակալություն ձեզ և օպերատորներին, Աստված բոլորիս է ջղուրդ, Աստված բոլորիս է.